Ողջույն բոլորին, բարի գալուստ 8-րդ դասին։ Ես անչափ ոգեշնչված եմ այն բանով, թե ինչ է Աստված անում ձեզանում, բայց լավագույնը դեռ առջևում է։ Թույլ տվեք սկսել այսպես. ամեն տարի։ Այո, ես 61 տարեկան եմ եւ կարող եմ այսպես խոսել։ Ամեն տարի ես ավելի ու ավելի եմ համոզվում ոգեշնչված մարտավարական գաղափարի արժեքի եւ կարեւորության մեջ։ Ինչ նկատի ունեմ։ Թույլ տվեք մի քանի օրինակ կարդալ ձեզ այս գրքից։ Միայն մի քանիսը լավ, մարտավարական գաղափար, փայտի կտորը դառը ջրերի մեջ գցելու մասին, որպեսզի միլիոնավոր մարդիկ կարողանային ջուր խմել։ Եվս մեկ գաղափար, որը ջուր տվեց միլիոնավոր մարդկանց՝ ժայռին հարվածելը։ Մարտավարական գաղափար, ամուր քաղաքի շուրջը 6 օր կատարել մեկական լուռ պտույտ, իսկ 7-րդ օրը 7 պտույտ, գոչելով եւ խոյի եղջյուր հնչեցնելով, քաղաքը մտնելու համար։ Այլ մարտավարական գաղափար, պատվիրել հազարավոր զինվորների ջուր խմել աղբյուրից եւ առանձնացնել նրանց, ովքեր պահում էին իրենց հայացքը մարտի դաշտին, նրանցից, ովքեր իջեցրել էին հայացքները։ Թագավորի առած սեղանից սնվելու փոխարեն բանջարեղեն ուտելու մարտավարական գաղափար, ավելի ուժեղ եւ իմաստուն լինելու համար։ Մի փոքր կերակուրը վերցնելու, օրհնելու եւ բաժանելու մարտավարական գաղափար, 5000 մարդու կերակրելու համար։ Ջրի սափորները լիքը լցնելու մարտավարական գաղափար, հարսանիքին լավագույն գինին ունենալու համար։ Գետնին թքելու եւ ցեխը կույրի աչքերին քսելու մարտավարական գաղափար, նրա տեսողությունը վերականգնելու համար։ Մարտավարական գաղափար խորտակվող նավը չթողնելու մասին, որպեսզի դրանում գտնվող մարդիկ փրկվեին։ Ահա ընդամենը մի քանիսը։ Մարտավարական գաղափարները օգնում են մեզ մտնել բազմապատկման մեջ։ Դուք տեսնում եք ընդհանրություն այն ամենի մեջ, ինչ ես նշեցի։ Այդ գաղափարները ենթադրում էին այն բանի օգտագործումը, ինչ մարդիկ արդեն ունեին։ Յուրաքանչյուր դեպքում աստվածային մատակարարումը սովորականի մեջ էր։ Մարդիկ պետք է օգտագործեին իրենց պատկանող որևէ բան կամ պետք է ինչ-որ բան այլ կերպ անեին։ Ես կասեմ այն, ինչն ուզում եմ, որ գրի առնեք, քանի որ սա անչափ կարևոր է բազմապատկման համար։ Հաճախ Աստծո մարտավարությունն է օգտագործել սովորական բաներ անսովոր կերպով, արտասովոր արդյունքներ ստանալու համար։ Ես կրկին կասեմ սա. հաճախ Աստծո մարտավարությունն է օգտագործել սովորական բաներ անսովոր կերպով, արտասովոր արդյունքներ ստանալու համար։ Առակաց 4-րդ գլխի 7-րդ խոսքում գրված է. իմաստություն ստանալը ամենակարևոր բանն է, որ դու կարող ես անել։ Ես կրկին կկարդամ սա. իմաստություն ստանալը ամենակարևոր բանն է, որ դու կարող ես անել։ Հաճախ աստվածային իմաստության ձևերից մեկը ոգեշնչված մարտավարական գաղափարն է։ Հակոբոսը գրում է. եթե դուք իմաստության, մարտավարական գաղափարի կարիք ունեք, խնդրեք մեր առատաձեռն Աստծուն եւ նա կտա ձեզ այն։ Նա չի հանդիմանի ձեզ խնդրելու համար, բայց կա երկու պայման այն ստանալու համար։ Հակոբոսը շարունակում է. պարզապես համոզված եղեք, որ դուք խնդրում եք զորացված վստահ հավատքով։ Սա առաջին պայմանն է, դուք պետք է հավատքով խնդրեք։ Դուք չեք կարող խնդրել ունենալով հարցեր եւ կասկածներ. արդյոք Աստված կտա դա ինձ։ Նա ցանկանում է, որ դուք ունենաք մարտավարական գաղափար մարդկանց վրա ազդելու համար, եւ անկասկած նա կտա այն ձեզ, որովհետեւ երկմտող մարդը հավատում է մի պահին եւ կասկածում հաջորդին։ Անվճռական լինելը դարձնում է ձեզ նման բուռն ծովերի, որոնք հողմակոծվում եւ տատանվում են քամուց։ Մի պահ դուք վերևում եք, իսկ հաջորդ պահին ներքևում, երբ դուք տատանվող եւ անհաստատ եք։ Երկրորդ պայմանը՝ տատանվող։ Ճիշտ է։ Դուք պետք է խնդրեք վստահ հավատքով եւ հաստատակամ սրտով։ Երբ դուք տատանվող եւ անհաստատ եք, դուք անկայուն եք դառնում։ Կարող եք արդյոք ակնկալել, որ որևէ բան կստանաք Տիրոջից, երբ այդպիսի վիճակում եք։ Ուզում եմ կրկնել, ունենալ վստահ հավատք եւ չունենալ տատանվող անհաստատ վերաբերմունք։ Ըստ էության, մարտավարական գաղափարը պարգև է Աստծուց, եւ տրվելուն պես այն դուռ է բացում դեպի արդյունավետության այլ մակարդակ։ Այն բազմապատկման զորություն է տալիս մեզ։ Վերադառնանք իմ պատմությանը։ Սատանայի խայծն արդեն միջազգային հանրաճանաչ գիրք էր, ավելի քան 25,000 եկեղեցիներ Միացյալ Նահանգներում օգտագործել էին մեր դասընթացները։ Ես անչափ ոգեշնչված էի, որ մարդկանց կյանքերը փոխվում էին, որ Աստված բազմապատկում էր այս ուղերձը, բայց չէի հասկանում, որ Աստված ցանկանում էր տանել ինձ բազմապատկման այլ մակարդակի։ Հիշեք, եթե հավատարիմ լինեք փոքրի մեջ, նա կվստահի ձեզ ավելին։
Ճիշտ է, եւ կատարվեց հետեւյալը. Լիզան Անգլիայում էր, մի կանանց համաժողովի։ 2010 թվականի մայիսի 31-ն էր։ Ես հենց նոր էի գոլֆի մի ռաունդ ավարտել։ Այո, այդ օրը ես այնքան էլ հոգևոր չէի։ Տուն եկա եւ ոչ ոք չկար։ Երեխաները տանը չէին, ոչ ոք չկար։ Ես իջա մեր նկուղը, վերցրի Աստվածաշունչս եւ Դանիելի գիրքը կարդալու մղում զգացի։ Երբ կարդում էի Դանիելի 2-րդ գլուխը, հանկարծ Աստծո հոգին լցրեց մեր ամբողջ նկուղը։ Ես լուռ նստած էի եւ լսեցի մի պարզ ձայն. Որդիս, դու հավատարիմ եղար անգլախոս աշխարհում։ Այժմ ես ուզում եմ, որ հասցնես քո նյութերը աշխարհի յուրաքանչյուր հովվի եւ առաջնորդի, ով չի կարող թույլ տալ իրեն դրանք։ Ես մտածեցի. Ինչ? Աշխարհում յուրաքանչյուր հովվի եւ առաջնորդի? Բայց իմ ուշադրությունը գրավեց այն, որ նա ասաց. Որդիս, դու հավատարիմ եղար։ Այդ ժամանակ ես չէի կապակցում դա բազմապատկման հետ։ Այդ հանդիպումը այն խթանիչն էր, որ ինձ համար բացահայտեց, որ հավատարիմ լինելը նշանակում է բազմապատկել։ Երբեք չեմ մոռանա դա։ Ես չգիտեի ինչ անել։ Ես գիտեի, որ Աստված խոսել էր ինձ հետ։ Անցավ մի քանի ամիս, արդեն 2011-ի հունվարն էր, այսինքն 7 ամիս։ Ես դեռ փորձում էի հասկանալ, թե ինչպես անել դա, եւ մենք անցկացրինք ծառայողական հանդիպում, որին ներկա էին բոլոր բաժինների ղեկավարները։ Ես ասացի. Գիտեք, ես միշտ երազել եմ նվիրել ավելի շատ գիրք, քան մենք վաճառում ենք։ Մենք վաճառել ենք միլիոնավոր գրքեր, սակայն քիչ ենք նվիրել։ Ինչ ենք արել անցած տարի 2010-ին։ Քանի գիրք ենք նվիրել օտարերկրյա հովիվներին եւ առաջնորդներին, որոնք ունեն դրանց կարիքը։ Քանի անվճար գիրք ենք տարածել, ինչ որ մեկը ստուգեց դա, կարծեմ մեր միջազգային տնօրենը եւ ասաց. մենք տարածել ենք 33,000 գիրք։ Ես ասացի, որքան աննշան թիվ, այս տարի ուզում եմ, որ տարածենք 250,000 գիրք։ Ամբողջ սրահում քարլռություն տիրեց։ Կինս ասաց, որ այդ պահին նա զգաց իր ստամոքսից վեր բարձրացող կերակուրի համը։ Ես հիշում եմ, որ բոլորը լուռ էին, եւ առաջինը խոսեց իմ ավագ որդին, որը մեր գլխավոր գործառնական տնօրենն է։ Նա ասաց. միգուցե այս տարի սկսենք 100,000-ից եւ աստիճանաբար հասնենք դրան մի քանի տարուց։ Ես ասացի ոչ, ես ուզում եմ տարածել 250,000 գիրք այս տարի աշխարհով մեկ գտնվող հովիվներին։ Նա բացատրեց, թե ինչու մենք չէինք կարող անել դա։ Դու պատկերացնում ես բոլոր թարգմանությունները, ծախսերը, տպագրության վճարումները, տարածումը, ինչպես ենք անելու այդ ամենը։ Մեր միջազգային տնօրենն ասում էր. ես հավատում եմ, մենք կարող ենք անել դա, իսկ Էդիսոնն ասում էր. այնքան բան է անհրաժեշտ։ Նա գրեթե 20 րոպե շարունակ հարցեր էր տալիս ինձ։ Ի վերջո ես բռունցքով հարվածեցի սեղանին, չգիտեմ, դա մարմնից էր թե Աստծուց, բայց ես բռունցքով հարվածեցի ու ասացի. մենք տարածելու ենք 250,000 գիրք այս տարի։ Բոլորը լռեցին, եւ երբ հանդիպումն ավարտվեց, մթնոլորտը բոլորովին ուրախ չէր։ Հաջորդ օրը որդիս ասաց ինձ. հայրիկ, ես մի փոքր ցնցված եմ քո խոսելաձևից։ Ես ասացի. ես չհարցրի քեզ, արդյոք մենք պետք է 250,000 գիրք բաժանենք, այլ ասացի, մենք կանենք դա։ Դու գիտես ինձ, ես թիմային մարդ եմ, հաճախ հարցնում եմ ձեր կարծիքը, բայց կան դեպքեր, երբ ես ասում եմ, որ մենք պետք է ինչ-որ բան անենք, առանց ձեր կարծիքը հարցնելու։ Նա ասաց, հայրիկ, կարող ես աղոթել դրա համար հաջորդ 24 ժամում։ Ես ասացի, այո, իրականում ես գրեթե չաղոթեցի դրա համար, կարճ աղոթք արեցի, քանի որ ես արդեն գիտեի։ 24 ժամ անց ասացի, մենք անելու ենք դա։ 3 շաբաթ անց ես Ֆլորիդայում էի, հյուրանոցային համարում եւ գիրք էի գրում, եթե չեմ սխալվում, անկոտրում հոգին։ Իմ թիմը գիտի, որ չի կարելի զանգել Ջոնին առավոտյան, երբ նա գրում է, քանի որ դա իմ գրելու լավագույն ժամանակն է։ Բայց իմ հեռախոսը զանգ ստացավ գրասենյակից։ Ես մտածեցի, նրանք գիտեն, որ չպետք է զանգեն ինձ, միգուցե կարևոր բան կա։ Ես պատասխանեցի եւ լսեցի ուրախ ձայներուց ծախ, իմ ավագ որդին էր, Էդիսոնը, մեր տնօրենը։ Նա ասաց, հայրիկ, ես հրաշալի լուր ունեմ։ Ես ասացի, այո, նա ասաց, մի գործարար իմացել է մեր աշխատակցի միջոցով, նույնիսկ ոչ մեր տեղեկագրի, որ դու ուզում ես գրքեր բաժանել օտարերկրյա հովիվներին, եւ նա զոհաբերել է $300,000 Messenger International-ին։ Ես ասացի, իսկապես։ Ամենամեծ զոհաբերությունը, որը մեր ծառայությունը ստացել էր մինչև այդ, $50,000 էր։ Ես ասացի, տեսնում եք, թե ինչու էի այդքան համառում 250,000 գիրք տարածելու հարցում։ Նա ասաց, հայրիկ, մենք կհավատանք նույնիսկ եթե ասես, որ 1 միլիոն գիրք պետք է տարածենք։ Եվ դա բարձրացրեց մեր ամբողջ թիմի հավատքը։
Այդ տարի մենք տարածեցինք 271,700 գիրք հովիվներին եւ առաջնորդներին աշխարհի 46 երկրում։ Որքան հիշում եմ, դրանց թվում են Իրանը, Իրաքը, Սիրիան, Հորդանանը, Մյանման, Կամբոջան, Վիետնամը։ Ես կարող եմ շարունակել եւ շարունակել։ Ներկայացնում ենք Messenger X-ը։ Նյութերի ներբեռնման եւ հոսքային հեռարձակման լիովին նոր հարթակ։ Այն աշակերտական նյութերի ամբողջական թվային դարանը Ջոն եւ Լիզա Բիվերներից։ Պարունակում է վիդեո ուսուցումներ, աուդիո եւ էլեկտրոնային գրքեր, կարճամետրաժ ֆիլմեր, աստվածաշնչեր եւ ավելին։ Այս նոր հարթակը կարելի է օգտագործել ձեր բոլոր սարքերով։ Այն լիովին անվճար է։ Ավելի քան 111 լեզուներով, աշակերտություն յուրաքանչյուրի համար ամենուր։ Ներբեռնեք հավելվածը կամ այցելեք messengerx.com։ Այդ տարվա մայիսին մեր միջազգային տնօրենը եւ ես Բեյրութում էինք, Լիբանանում, եւ քարոզում էինք Մերձավոր Արևելքի հովիվներին։ Հիշում եմ, որ մի հովիվ Իրաքից մոտեցավ մեր միջազգային տնօրենին եւ հարցրեց. հնարավոր է հանդիպել Ջոնին։ Ես համաձայնեցի։ Մենք զրուցեցինք հյուրանոցի նախասրահում։ Նա երիտասարդ էր, 36 տարեկան, նրա աչքերում կրակ կար։ Նա ասաց. հովիվ Բիվեր, ես հոգևոր հայր եմ համարում ձեզ։ Ես կարդացել եմ այն ամենը ձեր նյութերից, ինչ գտել եմ, բայց ոչ շատ։ Ես նույնիսկ օգտագործել եմ իմ բանկային քարտը, որպեսզի ուղերձներ ներբեռնեմ ձեր կայքից։ Հիշում եմ, երբ նա ասաց դա, ես ուզում էի թաքնվել ինչ-որ տեղ։ Այս հովիվը Իրաքից, պատերազմից տուժած երկրից օգտագործում էր իր բանկային քարտը ուղերձներ լսելու համար։ Ներսումս ամեն ինչ կանգ առավ։ Ես այլևս չէի լսում նրան, գնացի իմ համարը եւ գոչեցի։ Ես իսկապես գոչեցի. Աստված, դու պետք է գաղափար տաս ինձ, թե ինչպես հասցնեմ այս ուղերձները աշխարհով մեկ գտնվող հովիվներին։ Այդ հուսահատության պատճառով մի քանի օր անց մի գաղափար ծնվեց։ Ես մտածեցի. մենք բաժանում ենք գրքեր պարսկերենով, արաբերենով, ուրդույով եւ այլ լեզուներով, բայց մարդիկ միայն մեկ գիրք են ստանում։ Մենք կարող ենք DVD սկավառակ գցել գրքի ետևում, քանի որ այդ երկրներից շատերում կային DVD սկավառակներ ընթերցող համակարգիչներ։ Մենք կարող ենք տեղադրել DVD սկավառակներ ամբողջական դասընթացով, որը մի քանի $100 արժեր, եւ ավելացնել Լիզայի գրքերը նաեւ նոր կտակարան կամ Աստվածաշունչ։ Ես հարցրի մեր միջազգային տնօրենին. կարող ենք անել սա, եւ նա ասաց, որ կարող ենք։ Մենք սկսեցինք պլանավորել։ Ես իմ թիմի հետ էի այդ տարվա օգոստոսին եւ ասացի նրանց. մենք միայն գրքեր տալու փոխարեն հովիվներին կտանք եւ գրքեր եւ DVD սկավառակներ, $500 արժեք ունեցող նյութերով։ Գիտեք թե ինչ կատարվեց։ Մեկ ամիս անց մի մարդ Տեխասից եկավ Կոլորադո, որտեղ մենք ապրում ենք։ Նա խնդրեց հանդիպում Լիզայի եւ ինձ հետ։ Մենք հանդիպեցինք մի հյուրանոցի խորհրդակցությունների սենյակում եւ նա սկսեց լաց լինել ասելով. Ջոն եւ Լիզա, ես գիտեմ, որ դուք գրքեր եք տրամադրում կարիքավոր հովիվներին։ Ես ուզում եմ օգնել ձեզ, եւ նա մի չեք դրեց սեղանին, այն $750,000 չեք էր։ Գիտեք, դա օգնեց մեզ հաջորդ տարվա տարածման համար։ Բայց ես մտածեցի, ինչպես ենք մենք շարունակելու վճարել դրա համար։ Միթե գործարար տղամարդիկ եւ կանայք շարունակ այցելելու էին մեզ կամ չեկեր էին ուղարկելու։ Եվ Աստված կրկին խոսեց ինձ հետ աղոթքի մեջ, երբ կրկին հուսահատության մեջ էի։ Ինչպես ենք մենք շարունակելու այս ամենը։ Նա ասաց. որդիս, քեզ ճանաչում են որպես գոլֆի սիրահար, գոլֆի մրցույթ անցկացրու։ Կոլորադո Սփրինգսում կա Բրոուդմուր կոչվող մի հրաշալի հյուրանոց, որտեղ անցկացվում է Միացյալ Նահանգների բաց առաջնությունը։ Գոլֆի մրցույթ կազմակերպիր եւ հանգանակիր միջոցներ այդ ազգերի համար։ Ես գնացի Էդիսոնի եւ Լիզայի մոտ 2011 թվականի հունվարն էր, մի փոքր վարանելով ասացի. ուզում եմ գոլֆի մրցույթ անցկացնել, ուզում եմ հրավիրել մարդկանց ամբողջ Միացյալ Նահանգներից, որպեսզի նրանք միանան այն թիմին, որը նյութեր է տրամադրելու աշխարհով մեկ գտնվող հովիվներին։ Առաջին տարում մենք հանգանակեցինք $340,000, հաջորդ տարում $750,000։ Մեկ տարի անց այդ թիվը հասավ 1,300,000-ի եւ ի վերջո հասավ գրեթե 2.5 միլիոնի։ Գիտեք թե ինչ տեղի ունեցավ։ Առաջին տարում մենք տարածեցինք 271,700 գիրք, իսկ հաջորդ տարում 1,300,000 նյութ օտարերկրյա հովիվների եւ առաջնորդների համար։ Մեկ տարի անց մենք տարածեցինք 2,700,000 նյութ եւ այդ թիվը հետս հետե մեծացավ։ Այժմ մենք միջին հաշվով տարածում ենք տարեկան 6 միլիոն նյութ հովիվների
հովիվների եւ առաջնորդների համար։ Մինչև օրս այս դասընթացի ձայնագրման պահին մենք տարածել ենք ավելի քան 37 միլիոն նյութ աշխարհի 227 երկրներում ապրող հովիվների եւ առաջնորդների համար։ Այս աշխարհում կա ընդամենը 241 երկիր, մնացել է հասնել միայն 15 երկրի։ Եվ մենք պատրաստում ենք մի կայք, որի շնորհիվ հովիվները կստանան մեր դասընթացները եւ այս դասերը, որոնք դուք հիմա դիտում եք, իրենց լեզվով, iPhone եւ Android սարքերով։ Կան մարդիկ, որոնք ապրում են յուղակներում կամ վրաններում, բայց նրանք ունեն Android կամ iPhone սարքեր։ Ինչ ենք մենք անում։ Այնինչ ասաց Հիսուսը, մենք աշակերտում ենք այս աշխարհի ազգերը։ Կարող էինք արդյոք անել դա մեր կարողությամբ։ Ոչ, երբեք ոչ մի դեպքում։ Կարծում եմ հիմա ես ավելի լավ եմ հասկանում Պողոս առաքյալի խոսքերը։ Ես աշխատեցի ավելի շատ, քան մյուս առաքյալները, բայց դա իմ աշխատանքը չէր, այլ Աստծո շնորհքն էր ինձանում։ 20 տարեկանում ես չէի կարող պատկերացնել, որ մեկ օր մենք ազդեցություն էինք ունենալու միլիոնավոր հովիվների եւ առաջնորդների վրա աշխարհով մեկ, այն նյութերով, որոնք Աստված վստահել է մեզ։ Ես կասեի, որ նման բան չի կարող լինել, բայց Աստված արեց դա ըստ այն սկզբունքների, որոնցով ես կիսվում եմ ձեզ հետ։ Թույլ տվեք ասել ձեզ. ծառաներից մեկը վերածեց իր 5-ը 10-ի, մյուսը վերածեց իր 2-ը 4-ի։ Մի դատեք մեր կատարածի մեծությամբ։ Միայն հասկացեք, որ Աստծո կամքը ձեր բազմապատկումն է։ Երբ հասնեք ինչ-որ մակարդակի, կանգ մի առեք, քանի որ տեղի կունենա բազմապատկման հաջորդ փուլը, ապա հաջորդը, ով հավատարիմ է, ավելին կտրվի, եւ նա առատություն կունենա։ Եթե դուք բազմապատկեք, կստանաք ավելին, եւ դուք առատություն կունենաք։ Ինձ համար չկա ավելի կարևոր բան կյանքում, քան մարդկանց Հիսուս Քրիստոսի ավետարանով հպվելը։ Կարող եք տալ ինձ ամենագեղեցիկ տները եւ մեքենաները, դա բավականություն չի պատճառի ինձ։ Ես բավականություն եմ զգում կառուցելով Աստծո թագավորությունը, ոչ թե իմ կամ իմ թիմի կարողությամբ, այլ Աստծո շնորհքով։ Ուզում եմ ասել հետևյալը. այս ամենի հիմքում մեր թիմի, մեր մեծ ընտանիքի միաբանությունն է։ Այն բաղկացած է մեր Messenger International-ի թիմից եւ շուրջ 45 գործարար տղամարդկանցից ու կանանցից, որոնք միաբանվել են այս գործի համար։ Հիշում եմ Լիզան եւ ես Հայաստանում էինք։ Այնտեղ կային հովիվներ, որոնք եկել էին Իրանից եւ Աֆղանստանից։ Մենք գնացինք առանձին սրահ, որտեղ հարյուրավոր ծառայողներ կային։ Մեզ չթույլատրեցին լուսանկարներ անել նրանց ապահովության համար։ Ես երբեք չեմ մոռանա նրանց։ Ես ասացի, դուք նայում եք Լիզային եւ ինձ որպես հերոսների, բայց մենք չենք իրական հերոսները։ Գիտեք թե ովքեր են նրանք, այն գործարար մարդիկ եւ այն հովիվները, որոնք միլիոնավոր դոլարներ են զոհաբերել ձեզ նյութեր տրամադրելու համար։ Ասում եմ ձեզ, գրեթե բոլորը սկսեցին լաց լինել, քանի որ նրանք հալածվում էին Իրանի պես երկրներում, գաղտնի հավաքույթներ էին անցկացնում, սակայն ստանում էին նյութեր Աստծո խոսքից, որովհետև կա մի թիմ, որը միաբանվեց եւ ի սրտե որոշեց կառուցել Աստծո թագավորությունը։ Ահա թե ինչն է մեծ ուրախություն եւ բավականություն պատճառում Լիզային եւ ինձ։ Ոչինչ այս կյանքում չի կարող գոհացնել մեզ ավելի, քան տեսնել այդ հովիվներին, որոնք հուսահատորեն կարիք ունեն, որոնք խնդրում են Աստծո խոսքի կերակուրը։ Աստված հենց սա է նախատեսել ձեզ համար։ Նա նախատեսել է, որ դուք բազմապատկեք, անցնելով հաջորդ փուլը, հետո հաջորդը, ապա հաջորդը։ Հաճախ նա կտա ձեզ ոգեշնչված մարտավարական գաղափարներ, որպեսզի հայտնվեք հաջորդ փուլում եւ ազդեցություն ունենաք ավելի շատ մարդկանց վրա Աստծո թագավորության համար։ Հուսով եմ դուք ինչ-որ բան ստացաք այս ամենից, հաջորդ դասն ավելի հետաքրքիր է լինելու։ Ներկայացնում ենք Messenger X-ը, նյութերի ներբեռնման եւ հոսքային հեռարձակման լիովին նոր հարթակ։ Այն աշակերտական նյութերի ամբողջական թվային դարանը Ջոն եւ Լիզա Բիվերներից։ Պարունակում է վիդեո ուսուցումներ, աուդիո եւ էլեկտրոնային գրքեր, կարճամետրաժ ֆիլմեր, աստվածաշնչեր եւ ավելին։ Այս նոր հարթակը կարելի է օգտագործել ձեր բոլոր սարքերով։ Այն լիովին անվճար է, ավելի քան 111 լեզուներով։ Աշակերտություն յուրաքանչյուրի համար ամենուր։ Ներբեռնեք հավելվածը կամ այցելեք messengerx.com։